Ինչ աս ճուպիկ։ Գնացի ալբանացիացի ֆարնեք, ստեղ սի Սաբակ գնացինք։ Կարող է մի Մեղտեշ դե։ Էս ինչ անում ես Սաբակը մեր հետ, հա։ Հա։ Սաբակին տանում մանտանք։ Սաբակ, ես ժողովուրդ առաջ անգամ ես գործիքն աշխատեցի, չէի ճոգում ոնց աշխատում։ Դու գիտեիր։ Ես ոնց աշխատում ես գործիքը։ Չէ, ինքս ինձ բան ես անում, ինքս չէ։ Դե մի նոր սովորցես, լուչի կենան, չոգեցի ինչ աշխատում, հա, ոնց աշխատում։ Էքսկուրսիա продолжается։ Նարեկ ջան, երեխեքին տեր կային ես։ Բան ինչ անել, մենք տանենք, ուրեմն մենք չենք կարող կորցնենք։ Ուրեմն մենք չենք կարող շանը կորցնենք, պետք է երեխեք տանենք կորցնենք։ Ժոնիկ։ Ժոնիկ։ Այ Սաբակ։ Երեխի չես բերե, ոնց են ասում, արևը զարքի տարկացնում, դու գնացել տարկացել եկել ես։ Լուչիկ, թազա վիդեոներ չկա։ Ապերներ, դե գնացեք, ձեզ ուրախ երեկո։ Ուշադիր կնեք, շոֆեր պետք է լինի, ձեն կանեք։ Ավտոյի համարները կարդացել էր, ինչ է։ Մենք։ Էլի մենք։ Հա, չտեսա, չէ։ Իջնես գնա ես։ Բա, դե հաջող։ Բայ, մեշտե թե։ Տեսա բանը, դեմը բարձրեց։ Պիպի։ Քաշելով չէր գալու, մինչև նստավ ավտոն քաշում էր, չի գալիս։ Սիպի։ Արի ամա լվանդի քնայել է։ Ինչ ես քտը։ Ախպեր տեսար ինչ նկարներ տարավ։ Արի, բայց փագի թոնա է աման լվալիքը։ Մա շատ թազա։ Բերեն գրախշի, վաճառում է։ Չէ, էսի նվեր է։ Էս էլ քայլելու գործիքա շնորհն էլ հետը։ Որ նիարելու գործիքը։ Երեցի դռում է, ապե, դռոցը։ Բայց դու նկարները տեսար ինչ նկարներ տարավ։ Արա պիպի, դու արի պիպի արի։ Քիչ են տանում հանձնել։ Գիտես տանելու համար ինչ։ Ուքան քաղաքի նեգրները տանեն հանձնեն։ Թազա Մեր մոտ ցիգաններն են հավաքում։ Չէ, ձեր չի տալիս դե։ Հիմա ինչ ես գթե։ Կամ ծանոթանանք։ Ապե, էդի բան կարող ալնի, տպարան։ Հա՞։ Կարող է փողա տպեմ ապերեսի։ Հնարավոր է։ Տպարանը, բանա, ֆաքսի ապարատը։ Ֆաքսի բանա։ Դե լավ արի։ Գործ չունես։ Մեղան, մեղան պետք։ Ուրիշի զիբիլ ա, մի ձեռ տուր։ Ստիպիկ։ Ֆաքսի ապարատ, մեծ։ Հետի դրա մեջ է բանով, լիտրով ներ բան են լցում, թանաք։ Թղթերը դնում է, որ շատ անի, էլի։ Էս փողոցներ, որ ասում էին, ընկեր։ Հələ լսի, մենք այն անգամ որ եկանք, ստե կայնանք, ասիր էս փողոց չի էդի։ Արմեն, ուր ենք էդը։ Ստե արենք մի տեղ ասում էիր, գրած ա, որ համարվել է ամենասիրուն փողոցը։ Ապեր, ուր ենք էդը։ Ուղիղ ելնում ենք լիճը։ Ու սախտաները սենց հավեսին մեջտեղն էլ լճի նման տեղ ա։ Հա։ Բանը բացեց Երևան։ Ապեր։ Ինչ ես քթե, ապեր։ Կողվես, կողվես ըլնել, կողվես ըլնել։ Հələ նայ Սևանում է, ախպեր։ Մեկ էլ ինչ այսի։ Էնի հեչ, էդի գրտակի սեղան ա։ Ահա։ Ասում եմ գրտակի սեղան ա, ես էլ իմ դարդն եմ։ Բա։ Зачем тебе полюбить։ Մի քիչ էլ եթանք, մի լավ կան մեբել։ Էս այն շանը, շունը կտենա էսա։ Ռուզավիկը Ես ոնց որ տենում եմ աղբեր, սա խավորից պիտի սաղը շրկեք հատած։ Ասում խավորին շրկելու եմ։ Տես բան, տես չասիմ, ես ասի հերթով պիտի խավորին շրկենք։ Կամ արի այն փեդը որ արա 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 Արմեն, Արմեն, արի այն աթոռը որ կարող, վերցրեք 4 Սենց տեղ ալի, ես հետևը։ Էս աստե ասած, ծառների հետևն է։ Ծառերի հետևը։ Գիտես քանի հատ ծառ ենք եկե։ Արա արի քեթան բերեմ էլ այդ աթոռը։ Արա լավ, էլի քեզ ինչ աթոռ, ցավ։ Արմեն նստենք տանենք։ Աթոռ չէ, բայց այդտեղ տրամվայ անցա։ Տեսեք որ տրանսպորտն է, տեսենք եթե տանք տուն։ Արմենն էլ առաջին անգամ ման գալի որտով ստեղ։ Ոնց որ հասկացա առաջին անգամ մեզ կորցրեց։ Ես ոնց հասկացա, սաղս էլ առաջին անգամ ենք, տեղը չենք կանգնենք։ Լինի օրն է Արմենը։ Էսի սոնայ քայլելու տրանսպորտ։ Մի տարի, մի տարի, մի տարի։ Քոնակ Արմենը մնար տունը, որովհետև առավոտ թռնում է, եկե ինչու է զբաղվում։ 82 կիլոյից իջել եմ 62 կիլո։ Մենակ ետ քայլելով։ Քայլելով մեկ էլ քաղցր։ Դե ինչ Արմենը։ Երեխեքն ուր են իթում։ Բեր։ Արի գնացին երեխեքը։ Լուզո։ Արի ցավը տանեմ, ցավը։ Ոնց մամա ջան, արի։ Էստե արի։ Չգիտեմ, նայում ես, Էդո ասում։ Ջուրիկ սկիպի։ Այ։ Էսի ռագին էլ։ Սկիպի, ջուրիկ։ Ասի բադիկ են, կարապ չեն։ Այն կողմն էլ կա, գիտես, այստեղ սաղ մի կակաշ կա է բադիկի։ Հիմա ես Այնտեղ կակաշ կա է բադիկի։ Ժամը մեկն է, դու առավոտ ուր ես այդ թմաբեր։ Սենց բան ոչ մի տեղ չի ելել։ Այդ չասին ախպերս թող գնա Գերմանիայից։ Ժամը 7-ին Արմենը թռնում է Հունաստան, մենք ժամը 11-ին ենք թռնում։ Բայց դու պատկերացնում ես։ Գոնե հակառակն էր, ախպեր, մենք եթե ենք նոր գայիր որպես տանտեր։ Բայց դու պատկերացնում ես, ընդ էս լարեցիր։ Այս մարդն եկավ, մեր եկել ես տեսես, լարում։ Է, վախտ որ Հունաստանին ասենք, Արմեն, էլի գնա ախպեր, մենք պետք է երթանք ախպեր, եթե գնա, երթանք։ Հիմա էլ ասում ես, հել գնա, բա գիտես։ Ախպերս բերել է մասաժի գործիք դրել է մեջքից հետը, որ մոնտաժ անենք ժողովուրդի ձեր։ Այս ցավը տա։ Ելենք ճամփու դնենք, գնա քնի, որ առավոտ դնես տաս թռնես։ Չէ, չէ, չէ։ Քերի Գուգլը հեթա քնի, որ մեզ տանի ճամփու դնի առավոտ։ Էս աստե, հա, կողմն է, այս բանի ծառների հետևն այրեպորտը։ Հա, բա, քացով եթաս հասնում ես։ Արա, 5 րոպե չի տևում։ Հա, մանավանդ առավոտ շուտ 5 րոպե չի տևում։ Հա։ Կապած է, մնում է այդ երշիկեղենը դնենք մեջը ու շարժվենք։ Հա ջան։ Բա։ Եթե որ ժամին ալել է։ Հա։ 8:30 դուրս կգանք։ 8:30։ Հա։ Քանիսին է ծերը։ 11-ը, 11 անց։ Հեսա գնայեմ։ 8:30 շուտ չեմ գնում։ Հեսա գնայեմ, ապե։ Եթե 11-ին է, 9-ից սպասվի գնալ։ Արա, այդքան շուտ ինչ լինենք, լավ, իրար։ Սոսկ է, էլի, 5 րոպե։ Ապեր, քանի րոպե եմ այրեպորտ հասնում։ Մի 15։ 5 րոպե։ 5 րոպե։ 10 րոպե ամենաշատ։ 9:30 կրակել։ Էդի ճիշտ վայրամն ա, որտեղ լայենք, իրար սենց է։ Հա դե տենց 8:30 ասում ես, որ գնալիք շուտ պատրաստ են։ Չենք խոսում, Սոնա։ Արա տես Արման ախպեր ոնց է ջարդել էս այնը։ Ջարու ջարդակը։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բամբասում էին։ Հետո փող կտաս կասեմ ինչ են։ Ժամը 2-ն է։ Փող կտաս կասեմ ինչ են ասում, մարդ։ Ինչ արժի ամեն մի Ամեն մի տուն քանդել է, ինչ արժի։ Արմեն ջան, մենք կտեսնենք ենք Հունաստան։ Անպայման, դե աջով չենք անում։ Դե չէ, ինչ աջով, հա։ Այն գլխից աջով ամ ճամփենք, ստես աջով ենք ամ ճամփենք այնտեղ։ Բարի գիշեր, ժողովուրդ, բարի գիշեր։ Սոնիկ, բարի գիշեր։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Դու ասա, դու ասա, ես Գուգենին չեմ լսել, Գուգենը լավ։ Պալուս մեզ, պալուս, պալուս, ժողովուրդ, քեռիս, Պալուս, պալուս, ժողովուրդ։ Պալուս, որ իմանաք ինչ այլ է ժողովուրդ։ Էս տան տերն ասեն Հունաստան մենք նստենք։ Ես լավ եմ ցավը, ասես բակլի։ Գնաց որ ձեզ դիմավորել է։ Բա, չէ, հեսա վերջով տարա։ Լճի չէ, հեսա կիշտի։ Արմեն հեսա կիշտի հաթենք, մենք էլ հեսա մի քիչ դուրս գանք եթանք աերոպորտ։ Այ ես ասի տենց կարող եմ։ Սպասել ձեզի։ Շեֆերը տոմսը առել են, ուրիշ հրես են առել, որ այդ բանը գործով այդ բան հաթենք կա։ Սուրպրիզ էր արել, շատ բան ոնց են արել։ Բայց չգիտենք մենք էլի։ Գոնե մեր հրեսով առնեին այ Չի եղել։ Սեցիկ։ Բա, չայ կոֆե խմենք, եթանք թռնենք։ Ապեր։ Էս ինչ բերեցիր մեր գլխին։ Սի չեմ գնամ, ասում եմ, սպասի մինչև երեխեքն են։ Այստեղ Սոնիկն ինչ սարքեց։ Մենք էս երեխու բանս էս Ասում եմ, քաշելով տանենք, դե։ Բրդունջ է դա տես ինչ։ Անդո ջան, դու որ ժամին Завտրիկ։ ցավը տանը, 4-ի։ Անդո գիշերվա 3 հաց կես ա եկե։ Սոնիկ քույրիկ։ Գալուս։ Բարի լույս։ Այ մարդ, ինչ եկել ենք Գերմանիա, արև, անուշ, հետո էլ բողոքում են, ասում են անձրև ա գալի, չգիտեմ ինչ անում։ Շատ էլ լավ եղանակը։ Ու մի քիչ անձրև գա, որ չչորանա։ Այս երկրի սիրունությունը հենց այդ անձրևներից է պահպանում։ Մի հատ երկրի գլխավոր եղանակը ստուգենք ապեր։ Լավ է, լավ։ Այսօր ամենաշոգ օրն է։ Մինչև ինչքան պիտի լինի։ Իրանց համար մասն էի։ Մինչև 37։ Բայց ասում ես, երեկ ավելի տաք էր ստեղ, շոգ էր, քան Հունաստան։ Գարեկ ջան։ Այսօր է ձեր ամառը, դա էլ ինչ։ Գերմանիայի ամառը։ Արա, տես։ Ամիսն է։ Չայ։ Անձրևները կսկսի ամիսն է։ Մնալով եք գալի, պիժամաներով եք գալի։ Եղա, Արմենը կվերցես, երեխեքին կվերցես, Քերի Գուգոյին բալկոնից կզանգեք։ Հա։ Ինչի՞ որ բալկոնում չեղավ, չեն կարող զանգել։ Բալկոնից հեշտ է բռնում։ Սվյազը լավ է շատ։ Կամ էլ է տատի լուսամուտից, կախես էլ է։ Հուսով եմ շուտ կգա։ Ումն է, որ Սոն ջան, արի աժամանակ իջնենք, էլի քաղցր։ Երեխեք։ Անիկցի դուս եթանք։ Հələ մի հատ թող սրանք իջացնեն ներքև։ Ռեբյատա։ Մեզ Անիկցի եթանք մեր տուն։ Եթում ենք ժողովուրդ, Արմենին մեր տունը դիմավորենք։ Դե հեսա կիշտ է սա, 25 րոպե։ Արմենն ա մեր տունը դիմավորել։ Այո, Արմեն մեզ մեր տունը դիմավորել է հեսա։ Այս սենց է հարազատությունը, ժողովուրդ ջան։ Եթանք աշխատենք, ժողովուրդ, մեր գործի ծրագրին հետ ընկանք, հանուն հարազատներին տեսնելու, հանուն էս մի քանի օրվան, չէ՞ Աշճան։ Հա, լավ է։ Բարեկամությունը վեր է ամեն ինչից։ Ոչինչ, գործերը մի քիչ հետ ընկան, բայց կհասցնենք։ Քիչ երկար կաշխատենք, կհասցնենք, չէ՞ ապեր։ Այս առաջը 400 կիլոմետր քշի։ Քուրիկի հետ, հանգիստ գետակ։ Դուք էլ պատրաստվեք, կամացից ելեք։ Հենց հիմա մեր հետ մի ելեք, մեզ հետո ելեք։ Հա, Ես, դու լավ ես չէ։ Երեխեք, բրդեք, ես անենք տես։ Հələ դուռը բաց։ Լուչիկ, գրել էին Լուչիկի անունը, ոնց է։ Լուչի։ Սոն ջան, գնացինք, շատ, շատ Մեր հրաշք, մեր խիլոք, մեր սիրուն։ Մեռնեմ ջան, ավայ աշս։ Կբարևեք։ Անպայման կբարևենք։ Մինչև իրար հետ կհանդիպեք, դուք իրար հետ մոտիկից։ Սկիպիկ։ Մենք էլ օգոստոսին ենք տնալու։ Բա, մենք Հայաստան ենք հանդիպելու, Անդո ջան։ Անդո ջան, էսի դուրսը։ Լուչիկ ջան, զգուշ կեթակ, իմ աղջիկ։ Չքնես։ Բանը, որ քնես, այդ բանը, մակիաժդ բան, չանա։ Վայ Սոնային հաջող չարի վրա Սոնա։ Սոնա։ Սոնա ջան, հաջող չարի վրա, հաջող քաղցր է։ Գնացին բարը։ Շատ շատ բարի։ Անի Էլենին հաջող արեմ, ես դուրս գամ։ Գործերի տեղի։ Սպասի կոֆեն վերցնում։ Հաջող։ Եկել է։ Գնացինք։ Սոնիկ, Սոնիկ, հաջող։ Հաջող Սոնիկ ջան։ Գնացինք։ Արի ջան, դու տանը։ Ինչա։ Որո՞ւմ։ Այո։ Այսօր ամսի 22-ն է, օրը կիրակի, վաղվանից գործի։ Ոնց ասենք, նա տեսև ալմոստները նորից թողից տե։ Լավ է, իշետ, իշետ, ասում։ Դա քո հետ ոնց անենք, կախենք վզիցը դե ակնոցները։ Գուգ ջան, այդ ավտոն տար այսօր լրա ապեր։ Մոծակները հավաքելով։ Ասում եմ վերջապես այդ մոծակները կլվացվի արդեն։ Էլ երկար ճամփա չի եթա։ Ուխ։ Ուժեղ տղա է։ Ոնց էլ դրես կլինի ապերես։ Ոնց էլ դրես կլինի։ Արմենը բագաժ չուներ։ Երևի չի ապեր։ Հա? Չէ, երևի։ Ես այդ մեր մոտ է սա։ Հա, անդե լավ ապեր, սիրուն է շատ։ Սա լեռնային է։ Դե նստեք, լավ, դե նստեք։ Պապային բարև եք։ Հա, պապա։ Բարև եք, գնացիք բոլոր։ Մենք չենք տղերքին։ Այո, այո։ Հաջող Սոնիկ ջան։ Ասի մի քիչ առաջ գա նոր նստեք։ Մի քիչ առաջ արի ապեր։ Ասա թո մի քիչ առաջ, արի առաջ, բրատ։ Մի քիչ առաջ գնա Գուգ ջան։ Կայնի լուսո։ Մի քիչ առաջ եթաս որ նստեմ։ Կայնի, կայնի թող բան։ Վերցրու հետևն ա գցած, այդ կողմից էլ։ Ինչը գիրք է։ Իրա տետրակն է։ Ա։ Գործի տետրակն է։ Մի քիչ առաջ թող այն կողմից նստեմ որ բան չլինի։ Դե նստեք։ Դուր նստի, ես կտամ քեզ։ Բաժակիր մենք ունենք։ Հաջող երեխեք ջան։ Ա, դե հիմա։ Չէ։ Նարան նավի չունի։ Սոնիկ քուրիկ, մենք ձեզ շատ ենք սիրում։ Երեխեք ջան, կհանդիպենք։ Լուսալա օգնի ձեզի։ Բաց։ Այ լավ ես ինձ անում։ Գուգ ջան, ոնց որ մի քանի օր առաջ Բերլինում նստած ենք։ Αերոպորտի անունը ո՞նց է։ Դուս։ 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 Արի մի հատ ասա։ Ստեղից որ կամպնի տեքնի։ Ես սա կգրեմ։ Դուս airport։ Քերակի։ Քավորքին։ Առաջի ետդարձը։ Գնացինք։ Գնացինք։ Լրիվ ուղղությունից ասա։ Արա ջան, որ դու հետներս կաս չի լինի։ Չէ, ես առանց Գուրգենի չեմ։ Չես գա։ Չէ։ Ես Բա Գուգոն գալիս է հետներս։ Չի, դա հնարավոր չի։ Դեղ տվող մարդ է։ Ես բան եք ասում։ Բայց իսկ այնավամ ջան։ Չթողին մարդ 2 մետր տեղ է տա։ Մեզ անհանգստացնում է այս ծտի առողջությունը։ Ոնց ասենց արի։ Դեմներս չենք տենում։ Աղջի, բա, նորը լը մի հատ 72 ժամ են բերում ինձ։ Էս ինչ է, մի հատ պորտ է, էլի, սենց Գուրգեն առաջ էր գնում։ Գրած էր այնտեղ 72 ժամ առաջ բացվում է check-ինը, եթե չես էլ հասցրել, աերոպորտում խնդիր չկա, նե, ցեր խառնվե իրար Արմենը։ Արմենը, սա մի սակ զանգեմ դրա մի Սենց արեց։ Ամա։ Չէ՞։ Ես իրա մտածելով, թե ուշացել էր, երեկ պիտի, եթե ուշացել է։ Էսի Ասի գնա։ Չէ, դի մերն է։ Որ ասի կգաս հետո չես հավատում։ Ահա։ Են իրար հետ, դրանց առանց են։ Արեգեսյան, Նարջան, Հելեսյան։ Այս։ Լավ, լավ, արի։ Տենամ, հեսա Sky Express որտեղ է։ Ես check-in արել եմ, մնում այդ բագաժը տանք եթե։ 145, 147, դե։ Գնանք տուն, հոպ, յա։ Արեք ձեզ հաջող անենք, գնացեք դուք ապեր, երկար ճամփա պիտի թակ մեռն ջան։ Մենք ստել էս մոնումենտը ելնենք։ Այնտեղ որտեղ որ կանցին դուր չի գալի հեչ։ Շատ վատ պահ է, աղջիկ։ Մեռն ջան։ Լավ մնացեք։ Մենք սենց տնենք շուտ հանդիպելու ենք Նար ջան։ Ցավոտ բան, որ շատ ապրեք ամեն ինչի համար, մեզ հյուրընկալելու համար։ Լուսան մնում է։ Թող մնա։ Կգաք հետևից։ Փորձեմ հաջողություն։ Ապրես մեռն ջան։ Դուք անցեք գործի, Մինչև հեսա ամսից էլ կտեսնեմ։ Հասնենք մեր կարևոր գործին, մեր ուրախություններին, երեխեքին ամուսնությանը։ Կամաց մոտենում ամեն։ Այո։ Շատ հետաքրքիր ալնելու, որովհետև շատ լավ հարազատ մարդիկ ենք հավաքվելու։ Դուք ջան, դուք էլ եթակ օրերը, բայց շատ լավ անցավ։ Ապրես, ուշադիր կեթակ, բարով հերով հասնեք տուն։ Հիմա տալին բարև եք մեր կողմից։ Բարև է Սարեն, երեխեքին, Դավայ, լավ ջան։ Ամեն ինչի համար։ Երեխեքին էլ բան զանգրտեք, որ երեխեքն էլ ակուրատնի հասնեն տեղ։ Մենակ հասնեք, չնայած մենք էլ երևի իրար հետ կհասնենք։ Ահա, ապերես, համերն ջան։ Դե գնացեք, գնացեք, ապերես, ձեր հետ էլ, բոլորի հետ էլ։ Պապի մեջ կե։ Գնացեք։ Հաջող։ Դավայ, դավայ։ Բագաժը տվեցինք գնաց, դե ռեգիստրացիա արել էի ես արդեն։ Հələ մի հատ էլ ռուշնոյ ավել տվեցինք բագաժ գնաց։ Ավելի թեթև ենք։ Всё, եթանք մեր գետի մոտ սպասենք։ Մի քիչ վիդեոներով զբաղվենք, մի քիչ զանգենք, մի քիչ խոսանք։ Մինչև մեր ժամը գա, ժամը տասնմեկ անց տասնհինգ թռնելու ենք։ Ժամը 3-ից հետո Աթենք։ Հեսա նայենք մեր գետը, այթեմ 70 քանիսն էր, եթե չեմ սխալվում, պիտի նայենք հեսա։ Գետը ճշտենք, եթե չեմ սխալվում, 75-ն էր։ Մի րոպե։ Աթենք գետ B 75։ Լավ է հիշում։ Так, ստե չի։ 75-ը, 75-ը, այն կողմի վրա է։ Մի րոպե մեր նախարին վերցեմ եթանք։ Լուսո, գնացինք այն կողմի վրա, որովհետև 75-ը ստե չի։ Ով նորա։ Արի, արի ստե։ Արանք ներսով էլ եթանք, պրինցիպի, բայց լավ, մեր ներսով, չէ, լավ, դեսով եթանք։ Դեսով եթանքի։ Այստեղից հիմա ճարում ենք B տերմինալը և հետո 75 այսի վրա, հետո 75 գետը։ Ոնց որ կրուիզ նավ լինի այսքան տեղը։ Հիմա ստե մեր boarding pass-ը դնենք էկրանի վրա կբացի, կանցնենք B տերմինալ։ Մտանք B տերմինալը։ Հիմա այդ մենք 75, ասենց ոնց նայում եմ 51-ից 70, այսինքն ամենավերջերի մոտերը։ AC, արի սենց։ Անենց այդ հիմա AC, տերմինալ AC, ստե այդ հիմա B։ Դե դուք այդպես գնացեք, ես սենց։ Այնպես գալիս է տեղ, եկավ։ Նա ենա։ Անցանք վեշերի ստուգումը։ Հիմա մտնենք դուխիներ, մուխիներ։ Շատ ժամանակ ունենք մենք։ 10-ից 20-ը, ուղիղ 55 րոպեից պետք է թռնենք։ Սա մի քիչ հետո կնստի, так что եթանք մեր գետը գտնենք։ Գնացինք միասին։ Գրանցվեք, ժողովուրդ ջան։ Գրանցվեք, եթներս արեք։ Ինչ ա պետք։ Դուխի վերցիր։ Ուրախ ավտոբուսի խմիչք ենք ման գալիս, ժողովուրդ։ Ուրախ ավտոբուսի խմիչք։ Էսա։ Հա։ Էսի էր ուզում։ Հա, էսի ա։ Նորը Զարան մի հատ ուրիշ էր բացել։ Այ ո՞րն է էս։ Լիմոնի։ Մի քիչ երկար նկարում եմ, YouTube-ն ասում է, «Էս ինչ է սա, ռեկլամ է սա»։ Всё։ Ընդհանրապես մի հատ լիկյոր անայմ գտնի, վերցենք եթանք, եթե չէ, եթանք Աթենքից գտնենք։ Մենք ստից էլ գնացել ենք, ասեմ։ Հա, ստից ենք գնացել։ Էսի բանն է, որ մենք ոտը վիշնի մեջ ունենք, էտա Տենց կլինի, էլի։ Մեր սամոլյոտը ստե կայնած է։ Կամաց, կամաց նստում են արդեն։ Ման է գալի։ Ման ես գալի։ Είναι εντός η επιλογή πτήσης μέχρι και την αποβίβαση σας. Σας υπενθυμίζουμε ότι η χρήση ηλεκτρονικών τσιγάρων και το κάπνισμα δεν επιτρέπεται σε καμία πτήση της Sky Express. Σας ευχαριστούμε για τη συνεργασία. Ladies and gentlemen, a warm welcome aboard flight 891 of Sky Express to Athens. We kindly ask you to place large luggage in the overhead bins, smaller bags, and heavy fragile items can be placed on the seat in front of you. All portable plastic electronic cigarettes is prohibited in all future flights with thank you. 10 րոպեից թռնենք։ Electronic devices and mobile phones must be either switched off or set in flight mode until your debarkation. We wish you a pleasant flight. κειμένων των προβλεπόμενων διατάξεων. Παρακαλούμε να ανοίγετε τα τηλέφωνα με προσοχή καθώς αντικείμενα. Ηλεκτρονικές συσκευές και τα κινητά τηλέφωνα θα πρέπει να παραμείνουν απενεργοποιημένα σε λειτουργία πτήσης μέχρι και την απομείωνσή σας. Σας ευχαριστούμε. Ladies and gentlemen, we have started our descent towards International Airport Eleftherios Venizelos of Athens. Please make sure that your seatbelts are fastened, your table secure, your seat is upright, and your window blind is open. Please place your hand luggage in the overhead lockers or the until your disembarkation. We thank you. Բարեհաջող։ Ինչա ապրեն մեր լյոչիկները շատ լավ գործ են անում։ Էս ուր են թռնում այսքան մարդը։ Սեզոնա է։ Սեզոնը ասում եմ, այդպես ինչքան թռնող կա։ Հա, խեղդեցա։ Էս վատ է համար, դա։ Բիզնես դրա։ Մի ժամ սպասենք, որ իրանք իջնեն։ Մի ժամ Մի ժամ է սպասենք, որ դուրս գան։ Որ իրանք եկան։ Քոնա կլեն իրանց վերջեն իջեն, դռները բացին նրան են վերջեն իջեն։ Դե որտեղ ժամանակ են, տես պիտի սպասեն ինձ թռիչք։ Սա սովորություն փաստորեն Կայնը սպասում Ես եմ որ որ ես եթե մեկեցա որ թե քարի չէ, այս աղջիկը այդ ծծղասիկ ու սկսա իրեն չէ։ Հա։ Դե արեք, արեք տանեմ, հանեմ դուս։ Հիմա որ Sky Express-ով ենք եկել, GPS-ով որ մտանք, անցանք, նշանակում է այդքան չենք քայլելու։ Բայց քամոտ էր, հա, Ոնց որ Հա, քամի էր, լավ թափ էր տալի։ Նայենք բագաժը որտեղից է գալի։ Düsseldorf, հələ։ Ստեյցը։ Düsseldorf։ Այդտեղ ենք սկզբից։ Սեզոն է, սեզոն է, տես ինչքան մարդ կա։ Օքեյ։ Արդա, արդա։ Որտե՞ղ ես։ Եկել է։ Կանք հասանք, Արդա ջան, ի՞նչ կա, չկա։ Պարկինգ ես մտցրել։ Հեսա հետ մենք տուն Արմենին հանդիպենք։ Գալիս է Մերյան։ Հետ մենք Մերյան, հիմա Արմենին հանդիպենք մեր տուն։ Այո, որ բան անես, կանոն, ոնց են ասում, կանոնավորես սենց բան, չի լինի։ Արմենին ասել եմ գա մեր տուն։ Եթե Արմենը մեզնից առաջ հասնի տուն, մեզ դիմավորի, вообще վերջը կլինի։ Դա ազատ կտա։ Հիմա տերանք ով շուտ կհասնի, մենք թե Արմենը։ Չի լինի, տենց պտի։ Դուռը բացում ես սա գնդակ ա մեջ։ Գնդակ։ Ես ասում եմ, ուրիշ բան չի կա։ Բուծի։ Քշի Վարդան ջան։ All good, Վարդան։ Դե լավ ա, գնացինք բոլես դե։ Մամաս ոնց ա։ Հասանք տուն։ Ասենք Աստծուն շնորհակալություն մեզ ուղեկցելու, մեզ բոլորին ուղեկցելու, մեր հյուրերին էլ, մեր բարեկամներին էլ, բոլորին էլ հասցրեց Աստված իրանց տները, խերը բարով խերով, Վարդանս ավտոկայանցնի մի հատ։ Գա դուռը բացի բալանին մոտն է։ Զամոկով փակաշ է։ Աչքից Վարդան ինչ էր, ոչ մեկ չի, ինչ է իրենից հետո։ Էս աչքից Տիթագենյայի թղթերը։ Դուք եք ասել։ Հա, բայց ընդ թուղթ կուզեն, էլի, պասպորտ բերես բերի։ Կապ չունի, մտի։ Մամա։ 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 Յա, մամա ջան, պալուս։ Մամա ջան, ես քո ցավը տամ, մամա ջան։ Մեր տունն է։ Ես քո ցավը տամ, մամա ջան, լես։ Կարոտցանք, այ կնիկ, ինչ ես անում, է։ Բարի օր, մամ ջան։ Մամա ջան, բոլոր բարևները բոլորի կողմից քեզի։ Ես քո կյանքի բարևներ։ Ազիզ ջան, բոլորին ջերմ բարևներ։ Մամա ջան, բոլորի կողմից Հասանք։ Շնորհակալ եմ, որ իմ երեխեքին Կոֆե եմ թափեմ։ պահել եք, ես ինչ ա։ Կոֆե եմ թափես ամեն Եկանք հասանք մամա ես։ Շնորհակալ եմ, երեխեք ջան, որ Եվա, կաք։ մամա ջան։ Դե, տենանք հələ ինչ ես անում դու մենակդ։ Սոված եք։ Կարելի է, այս Արմենի զանգեմ տնամ որտեղ է, հա։ Գալ Արմենն էլ ա հետ։ Հա, մեզ շուտ է թռել, մամա ջան։ Մեզ շուտ ա եկել։ Բա։ Հեսա զանգեց նոր խոսում եք, ասես ճամփին ա, տնամ հələ որտեղ հասեն։ Բա Վարդան զուր գնաց։ Ավտոկայսն է։ Հա, դե։ Կկապնենք հեսա։ Մամա ջան, ինչ ես սարքել։ Էսի պերաշկի, Ազիզ ջան, սարքելի մնացել ա։ Էսի Էդ էլ պասուս տոլմա է։ տոլմա երկու հատ։ Վայ, էս ինչ լավ, էս ինչ։ Երեխեք ջան, ո՞նց եք։ Պրիվետ, աբջան, ինչ կեք, լավ եք։ Մենք նոր հասանք, ցավը տանեմ։ Զանգեց ինձ առավոտ գալու քերուզավիկը քսապչան արին, մեջի բանը քաշենք, այնտեղ գցենք, գցենք։ Ինքը երիկ չէ գործի, էդ հետը տարավ փոխեց, գործի չէ էլի։ Հիմա եկել ես Աբոյենց հայաթը դու ապեր։ Հա, Աբոյենց հայաթ։ Ապեր ջան, բարևներ բոլորին, մենք էլ ամեն ինչ նորմալ է, հասել ենք տուն, հեսա մամաս մի հատ բլինչիկ, մլինչիկ անես Աշոտ աստեղ։ ջան, բարև Ազիզ ջան։ Բարև, բարև, մայրն ջան, ո՞նց եք։ Ապրես, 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 Մամա, այս երեխեք ջան։ բլինչիկը։ Ապրեք։ Սառնա բլինչիկը։ Հպարտ մամա, հպարտ մամա, լավ երեխեք ունես։ Ապրես, մայրն ջան, ապրեք։ Ապրեք, երեխեք ջան, բայց դուք էլ եք շատ լավը։ Բա մամա ջան։ Մամա ջան, մի հատ սառը սալուտ եմ, ոչինչ։ Սառը սառը ուտում ես կեր, ա։ Պասիս տոլմա, անգեր ես, պասիս Ո, զանգեցի Արմենին։ Ուր է։ Գալիս է։ Գալու։ Ահա, ես ձեր ցավը տանեմ։ Մենք Գերմանիայից հյուր ունենք, հələ տենանք։ Ձերը գալիս է։ Լիֆտի մեջից ձերը գալիս է։ Այդ ավտոգործանումն է, ոնց էլ կարող Արա քեզ։ Արա մեռնել ջան, դու ինչ գործ ունեք ստեղ, ես ձեզ ես փախայ աստեղ։ Ժողովուրդ։ Բրի, բրի։ Լավ ենք, Ազիզ ջան, ես եկել ես, չես տուն գալիս։ Բասի եթե լինես տնել նոր գամ։ Բացը տրան է։ Ոնց եք, բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, տեսաք։ Ուրեմն Լավ ասել եք։ Սամոլյոտը եւ ցանկություն ինչ անում։ Բա, Մեկ էլ լավ շեֆ է։ Մի քիչ սրտի ցանկություն։ Ասում Արմեն թող, ասում կարող ձեռը Հաջող են չենք արել։ Ասում է, Որ հաջող անեմ։ Ասում է, մաման ասում է, Ոչ, դե դա գործի եկա տեսես դու։ Հաջող չենք արել, մամա ջան, դե։ Մամա ջան, ստեղ է։ Բա որ եթե քնելու ասի Արմեն, գնա քնի առավոտ պես մենակ կտենա քեզ։ Գնացի գործի մինչև եկա տունը չես, դիմաց եկել եմ հաջող Բա։ անել։ Չէ, տես չէ, ասա, մեկին մոռացել էի հաջող անեմ, մեկ էլ եմ հաջող անեմ, էդ համ։ Մեկ էլ հաջող ես անում, ես էլ ամ։ Հա, բերես։ Արմեն ջան, Քնել ես կոնե։ Ո՞րն է քնել ասա քշե։ Չուստ բերե։ Չէ, չես քնել։ Գիշեր պարկեր էր մամա ջան։ Գիշեր պարկեր էր քնելու բանը։ Լավ է, չեմ ուզում։ Սկիպին եկել էր աչում էր վերեն, ասում են չես խռացնում։ Չեմ ուզում։ Հա, լավ ասաք դու։ Հա։ Հավեսին բերեց, ինչ տես, ինչ քամոտ էր։ Արմեն ջան, հակի Նույն շորերով, նույն ստիկներով, ընկեր, դեռ բան չի փոխել, բան չեմ գնացել։ Որտեղ եք նստում, դուսը թե ներսը։ Դուսը։ Հա? Չէ, ես Հաց չես ուտում, բա։ Չէ, չէ։ Բա բլինչիկ եմ սարքել։ Այ ցավը տանեմ տարան ծովի ափ։ Այդ ծովի ափ փագել եմ ես։ Դեռ գիժեն 40,000 Դա ինձ ստել, հա։ Դա ինձ ստել։ Ավերից վերցնեմ էտան մանգալու։ Արի ստել նստենք, դե ապի։ 40,000 տվեք մեզ, էզիկ տանեք։ Արի, արի ստել, ստել։ Տվեք տունը։ Արի ստել։ Բա ինչ կուզես, Արմեն ջան, կոֆե կուզես, հա, սառը։ Վարդան ջան, ֆրապե բեր մի հատ, Արմեն ապերին։ Ֆրապե բեր մի հատ։ Հա։ Վա ջան։ Էս ուր էիք, այ տղա ջան։ Դուք էլ տուրիստ եք։ Բարև եք եկե, բարև ենք եկե։ Բարև, բարև։ Հա, չո։ Ընդհակառակ, ես չգիտեի, որ իրանք են գալու, հա։ Հապարի ստորին տեսան, որ դուք ստեղ եք։ Գիմոյն ասա, թե հինը վիդեո ակցիա։ Հա, ես էլ որ չէ։ Տես, այ Վահան ջան։ Վահան ջան, Բաղդասարյանը Բաղդասարյանի հետ կեթագա։ Մասկա շալիսներ։ Մի ջան, չաչարել է սրանք։ Բայց լավ բան է կա ոնց որ։ Նստի։ Արմեն ջան, լի։ Լավ անցկացրի եկեղեցի։ Արմեն, մեր մեջ խոհատիր պես է։ Նիկոն Էդիկա է։ Հատկապես երեխես գիտեմ։ Քանի կիլոմետր է ստից Կալամաթա։ 300։ Հենց Կալամաթա չէ, ինքը ուրիշ տեղ է։ 300։ Հելեսի մի գործ ունեմ։ Այո, Լցեմ քեզի բաժակ, ասի ջան, ես Վարդան, լցեմ։ Հա, ոչ, ոչ։ Ուշ ուշով լսում եմ։ Զարայի ակրոշկեն տեսանք, սիրնես։ Ակրոշկա ուզեց։ Լրիվ ես խմեցի, ուր էր, մի հատ վերջում էր, մյուս օրն եմ ջոգի։ Այն մեծ բաժակի մեջ լցրած էր։ Ժողովուրդ ջան, ձեր ցավը տանեմ։ Վերջապես Գերմանիայի մեր 14-15 սերիան ավարտվեց։ Բարևներ բոլորի։ Գնացինք, խռացինք։ Այո, շատ լավ ժամանակ անցկացրեց։ Շատ հետաքրքիր էր, շատ ապրեն այս հյուրընկալողները, մեր հարազատները։ Այսօր ամսի 1-ն է։ Վաղը առավոտը, ժամը 2-ի առավոտը մենք թռնում ենք Վրաստանով Հայաստան։ Ես ու դու։ Գնում ենք այն հարսանիքին, որին որ հարցնում էինք։ Հա։ Ժողովուրդ գնանք, թե չգնանք, ասացիք գնացեք։ Հա, մի անգամ վիդեոյի մեջ ասում էի ժողովուրդ մեզ հրավիրել են, հարսանիք են հրավիրել, Հայաստան գնանք, թե չգնանք, շատերը գրել են գնացեք, մի գնում ենք։ Որովհետև Թորան հարսանիքն է, ովքեր որ գրանցված չեն, գրանցվեք որ տենաք, ովքեր որ գրանցված են, մեր հետ կգան որպես մեր տան անդամ։ Այո։ Ոնց որ այսքան օր մեր հետ էիք, ժողովուրդ ջան, ինչի համար ենք գնացել Գերմանիա։ Գնացել ենք մի քանի նպատակներով, որից ամենակարևորներից մեզ հարազատ դարձած ընտանիքներին ուղղակի տենալու համար։ Ուղղակի տենց պետք է տենայինք։ Ու հետն էլ առանձնացրած, դե Գուգոն ու Լառան արդեն քավոր կին, որոշեցինք գնանք տուն իրանց, որը որ շատ լավ է, շատ սիրուն է, գնացել ենք քավորի տուն։ Քավորի տուն։ Հետո շատ շուտ բանից պլանավորված էր, որ Գոքորենց պահչեն պետք է հավաքվենք իմ հետևորդների հետ, բայց այդ հետևորդներն արդեն ժամանակի ընթացքում դարձել էին շատ հարազատ մարդիկ։ Ըստ այդմ դարձավ մի հատ շատ հոգեհարազատ, շատ հավեսին հավաքույթ, որին կկարոտենք հələ շատ երկար, մինչև հանդիպել նորից։ Գործ մորձները սաղ թողել ենք ու գնացել ենք ժողովուրդ։ Նենց էր, որ դե մենք էլ գործ ունենք, գործի ենք։ Ովքեր չգիտեն, ասեմ, որ մենք թուռ լուսամուտ պատուհան, Եվրոպ պատուհաններ ենք սարքում ես ողոն։ Իսկ ամառ օրով այդ թողել մի քանի օրով էդ ալ, էդի հեչ տենց հարմար չի, գործից հետ ես ընկնում։ Բայց դե հանուն հարազատների, հանուն ընկերությանը, հանուն բարեկամությանը գնացինք ու շատ լավ արեցինք։ Ես վստահ եմ, որ ում տուն որ գնացել ենք, իրանց էլ ա նեղություն պատճառվել, բայց Բայց մեծ սրտով են մեզ ընդունել։ Մեծ սրտով մեզ ընդունել են ու մենք միշտ իրար ասել ենք, եթե մենք իրար նեղություն չտանք, այս գերագույն հաճույքը չենք ստանա։ Ինչի համար Հովոն մենակ էր, Արմինեն հետը չէր, ասել ենք, մի անգամ էլ ասենք, որ Արմինեի մաման Հայաստանում է, հələ դեռ Հայաստանում է, իսկ իր պապան ու ապերը խնամքի կարիք ունեն, դրա համար ինքը պետք է մնար տունը։ Այտենց էլի է, էլի հիմա տենց է։ Հաջորդ անգամն էլ մեր հետ գա։ Հա, չի խանգարում։ Մեկ սենց, մեկ այնց։ Կարևորը իրար հասկանալու բանը կա, ֆորմուլան կա։ Շատ շնորհակալ ենք կոմենտների համար, շատ լավ կոմենտների համար։ Բոլորից։ Քանով որ հասցրել եմ, պատասխանել եմ։ Ովքեր որ գրանցվել են, շատ ուրախ ենք, շատ բարի։ Մենք մի ընտանիք ենք։ Առաջ Աստված կհանդիպենք դեռ շատ մարդկանց հետ, ովքեր որ ցանկություն կունենան ու իմ կարծիքով իրան էդի ստացվում է, եթե մարդը քո մաստին է։ Ինքը կարելի ասել որ կոֆե դնա, ես խանգարել եմ։ Այտենց ժողովուրդ ջան, եկանք, հասանք մամայիս, մամայիս կարոտել էինք։ Էլ ինչ կա։ Լավ մնացեք։ Ամենակարևորը։ Արմենը ոնց ելավ, որ եկավ, Արմենը մեզանից շուտ եկավ Հունաստան։ Իր շեֆերը տոմս էին առել իրան, որ ինքը գար, ստեղ մի հատ գործ ուներ իրան, Գերմանիայից գալիս են, իր շեֆի ընկերոջ տունն է սարքում, նկար վիդեոների մեջ կա։ Իրան ուղարկեցին, ուղղակի մի օրով, որ չափեր վերցի, մարմարների չափեր վերցի, ունենց էին տոմսն առել, պատահական մեզանից մի քանի ժամ առաջ էր, սկիզբից թռավ ինքը։ Ինքը առավոտ 6-ին Ինքը առավոտ 6-ին թռավ, մենք 11 անց։ 11 անց, հա։ Ու տենց շատ հետաքրքիր էր, որ մենք դեղից եկանք ու Արմենին տեսանք մեր տունը, շատ հետաքրքիր էր։ Հա տենց, Արմենը երևի էլի կգա այդ ինչ որ այստեղ սարքելուց իլեն, կգան, որ սարքեն, էլի այստեղ կհանդիպենք իրար։ Դե ինչ ասեմ, այդ այս վիդեոն որ կտենաք, արդեն մենք երևի Հայաստան կնենք։ Այո, Հայաստան։ Ինչ։ Սրանց հետո Հայաստանի վիդեոները կտեսնեք։ Սրանց հետո Հայաստանի վիդեոները։ Բոլորիդ ջերմ բարևներ, բոլորիդ սրտանց մաղթում ենք առողջություն, թող խաղաղություն լինի մեր աշխարհին, մեր հայկական աշխարհին, մեր հայ ժողովրդին։ Ես սրտանց ուզում եմ, որ մեր հայ ազգը մի քիչ էլ ապրեն, ժողովուրդ։ Հավատացեք, որ արդեն քնից ելնում ես, ես կռվի, չկռվի, պատերազմ, չպատերազմ, հանգիստ, չհանգիստ, հոգնել է մեր հայ ազգը։ Աստված մեր հայ ազգին խաղաղություն, առողջություն պարգևի, մի քիչ էլ ապրեն իրանց համար։ Այդտենց։ Մի հատ բան ասեմ։ Հələ մի հատ բան ասեմ։ Ամսի 30-ին մեր շատ ակտիվ հետևորդներից Կարինե, եթե չեմ սխալվում, Սարգսյան, իր ծննդյան օրն էր։ Շնորհավոր լինի, առողջ լինեք։ Երեկ։ Երեկ, մամայի ծնունդի օրը։ Մամայի ծնունդն էր։ Ավտոմատ մամայի ծնունդը շնորհավոր լինի։ Այո, ավտոմատ մամայի ծնունդը շնորհավոր։ Կարինե ջան, ոնց խցրես բերես, որ մամայի ծնունդը շնորհավորենք։ Մենք շնորհավորել ենք։ Շնորհավոր լինի, թող շնորհավոր լինի։ Ում ծնունդը որ ելել է, թող իր ծնունդը շնորհավոր լինի։ Սենց, ժողովուրդ ջան, էս էլ ոնց որ այս 10 քանի վիդեոներից հետո ուզում էի սենց ձեզ հաջողություն ասեի, Գերմանիայի ճամփորդությունը ավարտվեց, գնացինք Հայաստան։ Արանքում մի հատ Մանուկյանների տունը մտանք ելանք։ Գոհարիկի Արտյոմի ծնունդն է, Գոհարիկի Արտյոմի ծնունդը, չէ, Գոհարիկի Ռոբերտոյի ծնունդն էր ելել, բայց շուտ էր ելել, բայց մենք որ ստե չենք։ 20, այդպես ոչ որոշեցին հավաքվենք մի հատ էլ նշենք։ Քանի որ մենք Գերմանիայում էինք, չէինք կարող մասնակցենք։ Դե տենց անունով չասեմ, քաղաքներով թե ում ինչքան մենք շնորհակալ, որտեվ մի բան կարող մոռանանք, մտնելիս չկա, սիրուն չլինի։ Ում հանդիպել ենք, ես ձեր ցավը թողնեմ, դուք հրաշքեք։ Հաջողություն, ամենայն բարիք, մենք կապի մեջ ենք։ Գրանցվեք, ժողովուրդ ջան, Instagram-ով եթե կուզենաք բան գրեք անձնական, Բաղդասարյան Համլետ Instagram-ին գրեք, Instagram-ը գտնեք, եթե կուզենաք անձնական ինչ-որ հարց կա, որտեղ մարդ կա, գրում է ինչ-որ մեկի հեռախոսն է ուզում կամ ինչ-որ մեկի անձնական տվյալ, դե չի լինի, դե համացանցում ինչ-որ մարդու համար դնես, չի ստացվում։ Instagram-ով կարաս դիրեկտ գրես։ Հաջողություն ձեզ, բարի գիշեր, լավ մնացեք, կապի մեջ։ Մնացեք։